Զորահեքը գողացել է Սերժ Սարգսյանի ընտանիք։ Սպայկա ընկերությունով մաքսանենգություն է կարել Սերժ Սարգսյանի ընտանիք։ Հիլտոն հյուրանոցը ձերն է, Օպերա Սյուիթ հյուրանոցը ձերն է, Հայաստանի լրատվական դաշտը սեփականատերերի ծստեության զորով խլել եք, Արմենիա հեռուստաընկերություն, Շանթ հեռուստաընկերություն, այլ հեռուստաընկերություններ։ Մենք ասում ենք, որ ընտրությունների կեղծման համակարգը գոյություն ունեցել, որը Սերժ Սարգսյանի ընտանիքն է ղեկավարել, սկսած սոցիոլոգիական հարցումներից, վերջացրած էքզիթ փուլերով, վերջացրած կոնկրետ ընտրական տեղամասերում, ընտրական միջադեպեր դեմադրելով, այդ որ մենք ընդդիմադիր լրագրող վազում են, ասում են, ես ի՞նչ տեղամասում ընտրակեղծի կա, Հայաստանի բոլոր լրագրողներն ու դիտորդները վազում են այդտեղ, դա Սերժ Սարգսյանի ընտանիքից մշակված ծրագիր և պլան է եղել, որ բոլորին կենտրոնացնեն, ենթադրենք 104 տեղամասում, ի 05-ում, 06-ում, 07-ում, 08-ում, 09-ում այդ ընթացքում շարգամը իրագործը անում էր։ Ու այդ ոնց է դեմադրվել, եղել է, որ ուրիշի ազնագրով քվեարկության փորձ, լրագրող բռնվել է, ընտրակեղծը բռնվել է, ուրիշի ազնագրով քվեարկության փորձի ժամանակ, բնականաբար բոլոր դիտորդները միջազգային, տեղական, սպեցնասով, բանով գնում են ընդեղ, վերջում ինչ է պարզվում, պարզվում է, որ 50-ամյա քաղաքացին սխալմամբ վերցրել էր կնոջ անձնագիրը, ու այդ 50-ամյա քաղաքացուն ազգանունը նախապես որոշված է եղել հանրապետականի Այդպես Սերժ Սարգսյանի ընտանիքի կողմից, ասել են ուրեմն քաղաքացի ջան, ես ինչ օրը պատահաբար, ես ինչ ժամին կվերցնես, պատահաբար կվերցնես ոչ թե քո այլ կնոջդ, անձնագիրը կգնաս, կտաս, հետո աղմուկ աղաք կլնի սկզբից, այսինքն բեմադրությունը մի ժամ, մինչև մյուս տեղամասերում հարցերը լուծեն։ Հա, հիմա ինչ են, մեզ ասում են, դուք մաքսանենգություն եք անում։ Հիմա ինչի է, ասենք, ինչի է գնալով ավելի կոնկրետանում իմ ընտանիքի վրա, որ մենք մաքսանենգ ենք, որ մենք կոռուպցիոներ ենք, որ մենք ռեկետիր ենք և այլն, ասենքը մեզնից ուզում են ստանան իրենց կերպարը, պատկերացրիք, չէ, իրենք հասկացել են, որ իրենց կերպարն է հեղափոխության հիմնական բանը, շարժիչ ուժը, հիմա քանի որ ուզում են հեղափոխություն անեն, ուզում են, որ այդ ազատ լրատվամիջոցների ձեռամբ ինձնից կերտեն Սերժ Սարգսյան, ինձնից կերտեն մի հատ իրանց նման մի հատ չարժի, չէ՞ բառը ասել ազգային ժողովի անդյունից, ասենք մի հատ եղկելի կերպար, չէ, հետ են բարը ավելի ընդգրկուն էր, ես գրական վերսան էր այդ բարը, սա նրանց ամբողջ նպատակը, բայց այդ նպատակը չի անցնի, որովհետև ֆիլմերից մեջբերումներ անել երև ես ամբյոնից ընդունված չի, բայց միատ շատ հայտնի ռուսական ֆիլմ կա, շատ հայտնի նախադասությամբ, որ ասմա դիտում ես в деньгах сила? Нет, асма, в правде сила. Асинка мтацмес փողի մեջա ուժը. Ոչ, ճշմարտության մեջա ուժը. Եվ որևէ վարկած չկա, կասկած չկա, որ այդ կոռուպացված համակարգը բոլորին իրար հետ մի զամբյուղով ենթարկելու են կապիտուլացիայի, որովհետև մեր թիկունքում, մեր մտքում և մեր սրտում կա միայն մի բան, և այդ մի բանը ճշմարտությունն է,
Եմ ենք այդ ճշմարտության հետևից քայլելով ենք եկել հասել ստեղ։ Եմ ենք շարունակելու ենք մեր քայլը ճշմարտության ճանապարհին։ Ափսոս, որ այդ ճանապարհին շատերը հետ են մնացել, հետ են մնում և հետ կմնան անդառնալիորեն և անվերադարձ։ Սիրելի հայրենակիցներ, այո, 2020 թվականին Հայաստանում կա մի ճգնաժամ, դա կորոնավիրուսի ճգնաժամն է, մնացած բոլոր ճգնաժամերը բխում են դրանից, մենք որ պահին այս ճգնաժամը լուծենք, մյուսները ինքնաբերաբար շատ արագ վերադառնալու են իրենց ոչ միայն ելման կետ, այլև շատ ավելի առաջ, և ես էլի ուզում եմ մեզ բոլորիս հիշեցնել, որ Հայաստանի Հանրապետությունում կորոնավիրուսի համա ճարակ է, և ես ուզում եմ մեր բոլոր քաղաքացիներին կոչ անել, պահպանել հակահամաճարակային կանոնները, կրել դիմակ, պահպանել սոցիալական հեռավորություն, ախտանել ձեռքերը, և որ շատ կարևոր է, շատ կարևոր նախաձեռնում, ես ուզում եմ, որ մենք բոլորս մաքսիմալ լծվենք այս գործին, պատգամավորները, կառավարության անդամները, պետական հիմնարկների աշխատողները, հասարակական կազմակերպությունները, բոլորը իրենց այսօր այնպես իրավիճակը, մեզնից յուրաքանչյուր իր օրվա 10-20 րոպեն, կես ժամը, մի ժամը պետք է անպայման նվիրի կորոնավիրուսի դեմ պայքարին։ Եվ ես գիտեք, ես վերջերս ինձ հետաքրքրեց և խնդրեցի ինձ տեղեկանք տալ, թե որ ընդդիմադիր ուժերն են և ինչ ծավալով է, որ նրանք այս ընթացքում հանդես են եկել հակահամաճարակային կանոնները պահպանելու կոչերով։ Գոնե մի անգամ, և նրանք, ովքեր հանդես են եկել, և այդ տեղեկանքը A4 ֆորմատ թղթի 1/5 հատվածով էր միայն զբաղված։ Մյուսները ընդհակառակը սպասում են կորոնավիրուսը աճի, որ ինքը բարգավաճի։ Շնորհակալություն։ Մասին, որովհետև արդեն բազմիցս այդ թեմաները խոսել եմ, այլ կխոսեմ ավելի հրատապ այդ թվում բարձրացված հարցերի մասին, սկսեմ ժողովրդավարությունից։ Ընդամենը 1 ամիս առաջ ամենահեղինակավոր միջազգային կազմակերպությունը, որը հետևում է ազատությունների